Ազգային ժողովի հարգարժան նախագահ, փոխնախագահ, հարգելի հարինակիցներ, գործընկերներ, իսկապես մենք գտնվում ենք երևի մեր պատմության ամենաբարդ ժամանակահատվածում, ես չեմ չափազանցացնում, ամենաբարդ. Մենք անցել ենք շատ այսպես բարդություններով, կորուստներով, դարեր, հազարամյակներ շարունակ, բայց հիմա կանգնած է մեր ժողովրդի և պետականության ապագայի այսպես հարցն է մեր առջև կանգնած։ Սա մենք պետք է քաջ գիտակցենք, հետևաբար որոշվում է և վճռվում է ոչ միայն Արցախի, այլ հայոց պետականության, հայ ժողովրդի ճակատագիրը։ Այս ուրեմն պատասխանատվության զգացումը մենք պետք է միշտ ունենանք։ Այս մեկ, խոսելով ընդհանրապես Արցախի կարգավիճակի մասին, տարբեր նշաձողերի և այլն, պետք է նշել, որ մենք նշաձողեր չունենք այլևս, մենք ունենք կարմիր գծեր։ Եվ այդ կարմիր գծերը, գծերի խախտումը կբերի պարզապես ողբերգության, ուրիշ ոչինչի, որովհետև Ադրբեջանի կազմում Արցախը ապագա ունի, մեկ ապագա, ցեղասպանություն, հայրենիքը կորցունելու ենք, այսա իսկապես այդպիսի ապագա ունենք, տարբեր պատճառներով չմտնենք գիտա, այսպես ասած, քաղաքական դաշտը, բայց դա այդպես է լինելու։ Արցախի կորուստից հետո Հայաստանի Հանրապետության գոյությունը, ինչ ասեմ, արդեն վճարված է լինելու, չի լինելու Հայաստանի Հանրապետություն, ժամանակի խնդիր է լինելու։ Շատ շուտ այդ հարցը կարգավորվելու է բնական ի վնաս հայ ժողովրդին։ Երբ որ խոսում ենք խաղաղության մասին, իհարկե սա լավ գաղափար է, որը մեկը չի կարող դեմ լինի խաղաղության, բայց անհրաժեշտ է հասկանալ, որ դասական ձևով չկա իդեալական խաղաղություն։ Խաղաղությունը դա հավասարակշռվածություն է, պետք է պահպանել այդ հավասարակշռվածությունը, հնարավոր է դա անել, իհարկե հնարավոր է, որովհետև գոյություն չունի իդեալական խաղաղություն, չի լինում այդպիսի բան, բայց կարելի կայունություն պահել հենց հավասարակշռվածության միջոցով, այս բոլոր երկրներն էլ դրան են գնում, այդ հնարավորությունները կան, իսկապես կան։ Երբ որ խոսում ենք, որ կա միջազգային հանրության հավաքական տեսակետ, այդպիսի բան նույնպես գոյություն չունի, որովհետև ինչ է նշանակում միջազգային հանրություն։ Միջազգային հանրությունը բազմաշերտ և այսպես բազմաբնույթ երևույթ է, ավելին այսպիսի ճեղկվածք, որը մենք տեսնում ենք հիմա, միջազգային հանրությունը երևի վերջին անգամ ունեցել է 1939-ից 1945 թվականները։ Մենք տեսնում ենք, ինչպիսի պայքար է գնում աշխարհաքաղաքական, հետևաբար չկա միասնական այսպես միջազգային հանրության կարծիք, գոյություն չունի նման բան, նույնիսկ ամենախաղաղ պայմաններում նման բան գոյություն չունի, որովհետև տարբեր երկրներ ունեն իրենց ազգային շահերը, տարբեր երկրներում կան տարբեր ուժեր, որոնք նույնպես ունեն իրենց շահը և պայքարում են իրենց շահի համար։ Սա նշանակում է, որ մեզ համար աշխարհաքաղաքական առումով կան հնարավորություններ փրկելու և պահելու Արցախը։ Ավելին, կրկնում են, փրկելով Արցախը, փրկվում է Հայաստանը, որովհետև դրանից հետո չի լինելու Հայաստան, աշխարհաքաղաքականության մեջ կա օրենք, պետք է ունենալ սկզբունքներ և հետևել այդ սկզբունքներին։ Եթե ունես սկզբունք, դու դառնում ես սուբյեկտ, եթե չունես սկզբունք, դառնում ես օբյեկտ, ասինքն քեզ այլևս հաշվի չեն առնում և քո հաշվին իրենց հաշիվներն են մաքրում, սա շատ պարզ տրամաբանություն է։ Դրա համար Արցախի Հանրապետությունը
իրականացնելու է բոլոր անհրաժեշտ քայլերը դիվանագիտական դաշտում, որպիսի հասնի նրան, որ փրկենք այն, ինչ մնացել է Արցախից։ Բոլոր քայլերը կարող եք այստեղ վստահ լինել, եւ շատ լավ է, որ մենք միասնական ուրեմն կանգնած ենք մեր երկրի, այսպես ապագայի համար պայքարում ենք։ Ես ավելի քան համոզված եմ, որ նման տեսակետ կիսում է հայ ժողովրդի մեծամասնությունը, լինի դա Հայաստանի Հանրապետությունում, թե Սփյուռքում։ Պետք է իսկապես համախմբենք, ճիշտ աշխատենք, հնարավորինս զերծ լինենք շահարկումների, որովհետև պահը շատ կարևոր է, և եթե ճիշտ աշխատենք, իսկապես հասնելու ենք մեր նպատակին։ Իսկ մեր նպատակը մեկն է՝ փրկել Արցախը, փրկել մեր երկիրը։ Բոլոր հնարավորությունները կա, եթե չլինեն այդ հնարավորությունները, իհարկե անկեղծ կասենք, բայց պարզապես իրավունք չունենք մենք հենց այնպես մեզ պարտված զգանք, որովհետև անիծված ենք լինելու բոլորի կողմից և Աստծո կողմից։ Շնորհակալություն, պարոն Մոսյան, ինկեր Մոսյան, եզրափակիչ ելույթ ունեմ։